շատ կարճ կանդրադառնամ շաբաթվա ընթացքում տեղի ունեցած մի քանի իրադարձությունների ու հնարավորություն կտանք ձեզ հարցադրումներ ուղղելու։ Իհարկե շաբաթվա ընթացքում գլխավոր իրադարձությունը կապված էր Հայաստանի արևելյան սահմաններում Ադրբեջանի իրականացրած ագրեսիայի հետ։ Սրա հետ կապված մի քանի կարևոր հանգամանքներ կա, որոնք այս պահին բավականին հրատապություն են պահանջում և ես դրանց կարճ կանդրադառնամ։ Առաջինը, նախ պետք է հասկանալ պատճառները, թե ինչ իրավիճակում տեղ ունեցավ այս նոր ագրեսիան և Ադրբեջանը իրականում ինչ խնդիր էր դրել իր առջև։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ պետք է հասկանալ, թե արդյունքում այդ նույնիսկ պաշտոնապես ներկայացված տարածքային կորուստները, որոնք արդյունք են ըստ էության մայիսի 12-ի ներխուժման և սա ըստ էության մայիսի 12-ի ներխուժման երկրորդ փուլն էր, իրականության մեջ, բացի այնից, որ բռնազավթում է ապավել Հայաստանի Հանրապետության տարածքների նկատմամբ, իրականում ինչ նոր այլ սպառնալիքներ է ստեղծել Հայաստանի Հանրապետության համար։ Երկրորդ կարևոր հանգամանքը պետք է հասկանալ, որ թե ինչի 2-3 օր այդ ռազմական գործողություններից հետո փաստացի ոդ 2 տասնյակ մեր զինծառայողների մասին որևէ տեղեկություն չկա, որովհետև այդ մարտական գործողությունները տեղի ունեցել ոչ այնքան մեծ հատվածում, դրանք լայնամասշտաբ բնույթ չեն կրել, կրակի ինտենսիվությունը այնքան մեծ չի եղել, որի արդյունքում մենք 2-3 օր մեր զինծառայողների մասին որևէ տեղեկություն չունենայինք։ Սրա հետ կապված նաև բավականին մտահոգիչ է ադրբեջանական տարբեր Telegram ալիքներում հրապարակվող տեսանյութները մեր զինծառայողներին խոշտանգումների, բռնությունների ենթարկելու վերաբերյալ և ակնհայտ է, որ նրանց ֆիզիկական գոյության առումով այսօր մենք ունենք բավականին խնդրահարույց իրավիճակ և անկախ այն հանգամանքից, թե նրանք ինչ պատճառներով, ինչ հանգամանքներում են անհայտ կորել կամ գերեվարվել, մեր գլխավոր խնդիրը որպես Հայաստանի Հանրապետություն բնականաբար պետք է լինի այդ մարդկանց հրատապ ձևով հայրենադարձումը։ Դրանից հետո թե ինչ ընթացակարգեր կլինեն, դրանք արդեն օրենքով սահմանված են և ցանկացած իրավիճակում համապատասխան մարմինները իրականացնում են։ Ես նաև ցանկանում ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ իշխանությունը մեծ ջանքեր է գործադրում, այդ թվում նաև տեղեկատվական մանիպուլյացիաների միջոցով, որպեսզի այս իրավիճակի հետ կապված գլխավոր խնդիրը այն է Հայաստանի Հանրապետության տարածքների օկուպացիայի թեման, երկրորդ երրորդ պլան մղի և հիմնական ուշադրությունը, հանրային ուշադրությունը սևեռի այս հարցի հետ կապված երկրորդական և երրորդական բաղադրիչների վրա։ Շնորհակալություն։